1936 թվականի մայիսի 27-ին, մահից 1 տարի անց, Կոմիտասի մասունքները Ֆրանսիայից տեղափոխում են Հայաստան ու հողին հանձնում Երևանի գերեզմանատանը, որը հետագայում դարձավ զբոսայգի եւ Պանթեոն կրելով նրա անունը։ Դրանից 80 տարի անց այգու հարևանությամբ բացվում է Կոմիտասի թանգարան ինստիտուտը, որտեղ ամփոփվելու են նրա անգնահատելի ժառանգության նմուշները։ Թանգարանն ունի համերգասրահ, մշտական եւ ժամանակավոր ցուցադրությունների հնարավորություն։ Այստեղ գործելու են գիտահետազոտական կենտրոնը, երաժշտական ստուդիան, գրադարանը, հրատարակչությունը։ Հեղինակն ու ճարտարապետն Արթուր Մեսչյանն է։ Ասում է, շատ սիմվոլներ եմ օգտագործել։ Օրինակ էս հատված դաշնամուրը, որ բարձանում է դեպի Զանգակատուն, այս մուտքը, թեքահարթակը, որ Կոմիտասի բանաստեղծության որոշակի գաղափար է, իմ տեսանկյունից Կոմիտաս վարդապետի հանդեպ ես ազնիվ եմ եղել, դա վստահ։ Թանգարանի առաջին այցելուներն էին երկրի նախագահը, ամենայն հայոց և Մեծիտանն Կիլիկիո կաթողիկոսները, պետական կրոնական և մշակութային այլ գործիչներ։ Նրանք շրջում են թանգարանով, որի կարևոր առաքելությունը կոմիտասագիտության զարգացումն է, Կոմիտասի ստեղծագործական ժառանգության հետազոտումն ու հանրահռչակումը։ Անարդար էր, որ Կոմիտասը մինչ այժմ չուներ թանգարան, ասում է մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը։ Կոմիտասը ուզում էր Հայաստանում իր հասցեն, եւ փառք Աստծո, որ այս թանգարանը ամփոփում է մեր բոլոր իղձերը կապված մեծ երևույթի հետ, Կոմիտասի հետ։ Կոմիտասի կյանքը, երաժշտական ու հոգեվոր գործունեությունը, նաեւ բանահավաքչական հարուստ ժառանգությունն ամփոփված են թանգարանի 8 սրահների մշտական ցուցադրանքում։ Թանգարանային առարկաները բերվել են Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի, Հայաստանի ազգային պատկերասրահի և գրադարանի հավաքածուներից։ Այստեղ ներկայացված են Կոմիտասի նոթատետրերը, որտեղ ինքը գրի էր առնում, գյուղից գյուղ շրջելով, գյուղացիների երգերը, ժողովրդական երգերը, շատ են իր անձնական նյութերը, իր ձեռագրերը, այսինքն ուզեցինք, որ թանգարանը, թանգարանում Կոմիտասը կենթանի լինի։ Թանգարանի կառուցման ծախսերը հոգացել են Փյունիկ և Լույս հիմնադրամները։ Բախտ ունեցանք և պատիվը մեզ վստահվեց, ասում է Փյունիկի նախագահը։ Ամենաարագ միջոցներով մենք կցանցացինք 100-ամյակի առիթով հասցնել և գարձեմ, թե 100-ամյակի առաջին ասենք ծերնակները մեկը վիելա մեր հայ նահատակներու համար։ Ճարտարապետության մասին շատ մի մտածեք, ասում է Արտուր Մեսչյանը։ Թանգարանը մարդիկ են, միջավայրը։ Հուսով եմ, որ Կոմիտաս վարդապետի թանգարանը եւ ինստիտուտը կբերի որոշակի որակական փոփոխություն եւ մեր մտածողության մեջ եւ մեր մշակութային զգացողությունների մեջ, որ վերջի ժամանակներին բավականին խալխրված է։ Հայ երաժշտական մշակույթի ամենամեծ մշակներից Կոմիտասին իրենց երախտագիտությունը մարդիկ տարբեր կերպ են արտահայտել։ Կոմիտասի անվան երաժշտության տուն, կոնսերվատորիա, փողոց, այգի, ստեղծագործական խմբեր, Կոմիտասի հուշարձաններ Հայաստանում եւ արտերկրում։ Այսուհետ նաեւ Կոմիտասի թանգարան ինստիտուտ։ Լուսինե Ղարիբյան երկիրն այսօր։